Շենքը կառավարությունից հիպոտեկային վարկը բանկից, Մատչելի բնակարան երիտասարդ մասնագետների ծրագրով ավանում ծարավ աղբյուրի 55-ի 3 հաստայում կառուցվող ժամանակակից շենքի ապագա բնակիչներին կվարկավորի Արարատ բանկը։ 210 բնակարան ստորգետնյա ավտոկայանատեղի։ Շենքի հարակից տարածքում կառուցվելու են մանկական խաղահարապարակներ, կանաչապատ հանգստի գոտիներ։ 1 քառակուսի մետր բնակ տարածքը ծրագրի արժե $570-ին համարժեք դրամ։ Նորը մեկնարկած, որը ավանվեցն է, մեկնարկել է ընդամենը նոյեմբերի կեսերի, աշխատանքները լայն ցափով ընթանում են։ Շինարարությունը կտևի 2 տարի։ Երիտասարդ մասնագետներին, բժիշկներին, մանկավարժներին, դասախոսներին, գիտաշխատողներին, ծրագրավորողներին, բանկային համակարգի աշխատողներին ու լրագրողներին հիպոտեկային վարկը կտրամադրվի 10-ից 20% կանխավճարով, բայց ամենաբացառիկը տարեկան տոկոսադրույքն է։ 7-ից 95% է տարեկան տոկոսադրույքը, ֆինանսավորում լինելու է ՀՀ դրամով, վարկավորման ժամկետը 10-ից 20 տարի։ Եվ նախնական ծավալը, որ մենք ունենք, ծավալը ծրագրի մոտ 2 միլիարդ դրամ։ Ընդհանուր առմամբ բնակարանաշինական այս ծրագրի արժեքը 6 միլիարդ դրամ է։ Այն իրականացվում է Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո։ Ծրագրի շահառուներին առաջին վարկերը Արարատ բանկը կսկսի տրամադրել եկող շաբաթ։ Լիլիթ Ասլանյան, Արմեն Շահոյան, ժամը դրատվական։